Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը նշել է, որ 2014 թվականին ևս բազմաբնակարան շենքերի խնդիրների լուծման հարցում քաղաքապետարանը շարունակելու է աջակցել համատիրություններին։ Զեկուցվել է, որ Երևանի քաղաքապետարանի ենթակայության կազմակերպությունների կողմից կազմակերպված գնման գործընթացների արդյունքում ապահովել է ավելի քան 953 միլիոն դրամի տնտեսում, իսկ Երևանի քաղաքապետարանի այդ թվում նաև վարչական շրջանների կողմից կազմակերպված գնման գործընթացների արդյունքում 1 միլիարդ 19 միլիոն դրամի տնտեսում։ Երևանի քաղաքապետարանի 2013 թվականի ծրագրերի շրջանակում Մարիա քաղաքում սահմանված ժամանակացույցի համաձայն ընդնանում են նաև 7 վերգետնյա անցումների կառուցման ասֆալտապատման ուշին բարեկարգման աշխատանքները։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է մինչև տարեվերջ ավարտին հասցնել նաև 16-րդ թաղամասի բազմաբնակարան շենքերի գազիֆիկացման աշխատանքները։ Հանձնարարվել է ավարտել նաև նոր Խարբեր թաղամասում լայն թափով ընթացող էլեկտրամատակարարման, գազիֆիկացման և ջրամատակարարման աշխատանքները։ Բնապահպանության վարչության պետը զեկուցել է, որ աշնանային ծառատունքն այս տարի կմեկնարկի նոյեմբերի 1-ից և կշարունակվի մինչև նոյեմբերի 25-ը։ Ծառատունքին Մարիա քաղաքում կտնկվի շուրջ 20,000 ծառ։ Քաղաքապետն աշխատակազմի համապատասխան կառույցներին և վարչական շրջաններին հանձնարարել է ապահովել համատիրությունների և բնակիչների ակտիվ մասնակցությունը ծառատունքին։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է Մարիա քաղաքում խոշոր կառուցապատում իրականացնող այն ընկերությունների ներկայացուցիչների հետ, որոնք ավելի քան 10 տարի է անավարտ են թողել հաստատված նախագծով շինությունների կառուցումը։ Երևանի քաղաքապետը նշել է, որ տվյալ տարածքները չեն կարող նույն տեսքով պահպանվել Մարիա քաղաքի սրտում կամ քաղաքի ցանկացած այլ կետում, և առաջարկել է Երևանի գլխավոր ճարտարապետի հետ համաձայնեցնելով կազմել հստակ ժամանակացույց, որով կվերսկսվեն շինարարական աշխատանքները։ Կողմերը պայմանավորվել են քննարկելու հնարավորին սեղմ ժամկետում ներկայացնել ժամանակացույցի առաջարկ։